30 տարի առաջ նա հրաժեշտ տվեց Երևանին և մեկնեց Մոսկվա։ Գնաց, տեսավ ու հաղթեց։ Գնաց, բայց մնաց հայ։ Գնաց, որ հետո 30 տարի անց հաղթանակած կրկին վերադառնա իր սիրելի քաղաքը, որպեսզի կրկին ու կրկին ասի. «Բարև, ես եմ»։ Բարեսվիչ, մենք ողջունում ենք ձեզ ձեր հարազատ քաղաքում, 30 տարի անց այստեղ կրկին մեծարում են ձեզ, մեծարման երկու տեղի ունեցավ և այսօր ուզում եմ նախ շնորհավորել ծննդյան կապակցությամբ ողջ երկրաձգային տեսակոչական խմբի անունից և առաջարկում ենք ձեզ մի հետաքրքիր հանդիպում, մի քանի հանդիպումներ։ Այժմ մենք ձեզ կառաջարկենք, որպեսզի դուք դիտեք տեսագրությունները և սա կլինի յուրահատուկ մի հեռուստակամուրջ ձեր ընկերների հետ։ Արմեն, Արմեն, հիշում ես, ես քեզ վաղուց չեմ տեսել, մենք չենք հանդիպել։ Կյանքը այնպես է ստացվել, որ ես քեզ տեսել եմ հեռվից, հիացել եմ քո արվեստով, քո հաջողություններով, հրճվել եմ և ապարտ եմ եղել, որ մենք նույն կուրսի, նույն դասախոսի, մեր վարպետի Գուլակյանի սաներն ենք։ Ես հաճախ եմ հիշում մեր անցած օրերը, մեր դասերը, երբեմն ուրախ, երբեմն տխուր, ապրում ենք իրարով, իրար հաջողություններով, գնացինք Մոսկվա, ես հիշում եմ այն օրերը, երբ պատրաստում էինք բեմի վրա անմեղ մեղավորները, երբ ես մուրով էի խաղում, հիշում ես քո Նիզնանովի դերակատարումը ինստիտուտում, հիշում ես այն օրը, երբ որ Արմեն Կարպիչը բոլորիս նստեցրեց և ասեց լսեք Չայկովսկու առաջին կոնցերտը, թերևս այդ օրն էր, երբ որ բացվեց մեր առաջ սիմֆոնիկ երաժշտությունը, առաջին անգամ լսեցինք մենք այն արմոյից եկող այդ երաժշտությունը և ասում էինք, ահա անմեղ մեղավորների այս ինչ մասում այս երաժշտությունը կսազի, այս ինչ մասում այս երաժշտությունը, և Գուլակյանը փաստորեն մեզ սովորեցնում էր նաև լսել, հասկանալ սիմֆոնիկ երաժշտությունը։ Արմեն, հիշում ես այն օրը, որ դու նույն երեկո պիտի խաղայիր նաև երկության պատմությունը։
Եվ եկավ ռուսական թատրոնի այն գեր ադմինիստրատորը, կարծեմ թե հայրապետյան էր ազգանունը, եւ ասում էր Արմեն Կարպովիչ, разреш я на коленях вас прошу, отпустите Армена. Он должен играть спектакль, իսկ մենք փորձում ենք անդեղ մեղավորներ։ Եվ հետո ասացին, որ Գուլակյանը մեծ դժվարությամբ քեզ բաց թողեց, ասացին, որ դու գրիմը փոխում էիր ավտոբուսում, միջև գնացիր թատրոն։ Այնպես է ստացվել, որ մենք ամեն մեկս ընտրել ենք կյանքի մեր ճանապարհը։ Մի հարց եմ քեզ ուզում տալ, Արմեն ջան։ Հիշում ես, Արմեն Կարպիչը քեզ ասում էր, Արմեն, մի գնա Մոսկվա, Մոսկվայում քեզ պեսները կան, իսկ այստեղ դու կդառնաս միակը ժամանակով։ Ես ուզում եմ քեզ հարցնել, հիշում ես այս Գուլակյանի ասած միտքը, և ինչպես ես հիմա այն գնահատում։ Դժվար հարց։ Որովհետև Գուլակյանը ինձ համար մինչև այսօր էլ շատ մեծ ստեղծագործական մարդկային ավտորիտետ, շատ երևի ինձ հանդիպած, ես շատ լավ ռեժիսորների եմ հանդիպել, դերասանների շփվել եմ, նկարահանվել եմ, խաղացել եմ, բայց Գուլակյանը ինձ համար մնում է ամենաբարձր գագաթը արվեստի շատ նուրբ, շատ կոնկրետ բաներում, հարցերում։ Արվեստն այնպես բան է, որ շատ говорят, сопутствующие товары. В искусстве очень много сопутствующих товаров, очень много случайных людей. Искусство — удобное место, там можно прожить безбедно, ничего не делая. Поэтому Армен Карпович удивительно это все знал, поэтому этот вопрос я помню, эти разговоры. Хотя с годами я пришел к такому заключению, я не ухожу от этого вопроса. Но я с годами пришел к такому заключению, что в искусстве, в настоящем, нет национальности, нет, я даже еще больше думаю, что даже нет пола в настоящем искусстве. Поэтому, наверное, так сошлись звезды, так должно было быть. Единственное, что я могу сегодня, можете ответственно сказать, что я этому не сопротивлялся. И тоже, кстати, один из таких косвенных уроков Гулакяна — это то, что в искусстве очень сложная вещь заранее программировать. Очень, потому что как нигде в искусстве действует закон случая. Вдруг может не произойти. Никто не может это гарантировать. Даже мой великий учитель, который говорил, что останусь я здесь и стану первым, неизвестно. Это все неизвестно. Поэтому, наверное, так пошло движение моей жизни, и так надо было. Кто-то этим руководил. Я понимаю, что я невнятно и долго отвечал на этот вопрос, но так я думаю, не бывает так просто. Это только в сказках так бывает. Айо, ուսանողական տարիները իրոքան մոռացեմ. Կարծում եմ, այս դեղնած լուսանկարները մեկ անգամ ևս կհիշեցնեն Արմեն Ջիգարխանյանին հեռավոր 50-ական թվականները, իր ուսանողական դերերը, իր համակուրսեցիներին և անկասկած իր հանճարեղ վարպետին, մեծն Արմեն Գուլակյանին։
Իսկ արչևում Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնն էր։ Армен, я хочу напомнить тебе один очень смешной и очень теплый эпизод нашего с тобой участия в спектакле «Красная шапочка». Ты играл медведя, играл замечательно, потрясающе. Я играла маму красной шапочки. И ты обожал сюрпризы, вообще чувство юмора тебя никогда не покидало, и это было замечательно, и такой был сюрприз. Мы с тобой встречаемся на авансцене, и я с расширенными глазами обращаюсь к тебе и говорю: «Ну скажите, скажите мне, где я могу найти свою доченьку, свою красную шапочку?» И вдруг совершеннейший сюрприз, ты запел: «Красную шапочку, красную шапочку мы найдем». То, чего, конечно, не было в роли, но это было так смешно, и мы с тобой, обнявшись, пошли искать красную шапочку. Еще я хочу вспомнить изумительный спектакль «Иркутская история». Ты, конечно, помнишь его, потому что это, наверное, была целая веха в твоем творчестве, в нашем театре. Гастроли Юли Борисовой. Какой изумительный дуэт вы были вместе. И как тепло всегда Юлия Борисова говорила о тебе. Она говорила, что даже в Москве у нее нет таких партнеров, такого партнера в спектакле. Армен, я хочу задать тебе такой вопрос. Вот сейчас, когда ты так много лет уже в Москве, когда ты один из самых любимых артистов кино и театра, ты вспоминаешь вот этот наш театр Станиславского? Тебя посещает чувство ностальгии по тем временам, по тем спектаклям? И думаешь ли ты иногда о нас, о своих друзьях, которые с большим уважением и большой любовью до сих пор к тебе относятся? Ответь, пожалуйста, мне. Чувство ностальгии, если в это вкладывать понятие грустного, понятие, в котором нет движения, есть такая, то тогда у меня нет ностальгии. Но я, естественно, ничего в жизни не забываю, только во имя того, чтобы это стало питанием для меня, для моей жизни, для моих каких-то, да, раздумий и так далее, и так далее. Это естественная вещь, поэтому тут нет такого, как, так же, как вот этот самый распространенный вопрос, который мне задают, забыл ли я говорить по-армянски. Совсем несуществующий вопрос. Конечно, я вспоминаю, я 13 лет проработал в русском театре, и это все очень для меня было важно, интересно, и люди. И чем дальше я живу, тем больше они возвращаются ко мне. И хорошее, и плохое, и грустное, и веселое, и радостное. Но я все равно думаю, что человек хочет жить. Человек хочет двигаться. Поэтому, если даже он на секунду останавливается, чтобы о чем-то вспомнить, то только во имя того, чтобы в следующую секунду опять двигаться вперед. Անկասկած, Արմեն Ջիգարխանյանը երբեք չի մոռանա այս տարիները. Չէր հենց այս թատրոնը նրա համար դարձավ յուրահատուկ մի ցատկահարթակ. Հենց այս բեմում մեր ժամանակների մեծանուն ռեժիսոր Մարկ Զախարովը տեսավ նրա Արգուզովյան Վիկտորին և Շեքսպիրյան Ռիչարդին ու հիանալով այդ կատարումներով հրավիրեց Մոսկվա Լենինյան Կոմիտեության անվան թատրոն։ Եվ հենց այդ օրերից էլ սկսվեց Ջիգարխանյանի մոսկովյան էպոպեան։ Արմեն ջան, շատ ուրախ եմ ավելորդ է խոսել այն ուրախության երջանիկ պահերի համար, որ մենք ունեցել ենք իրար հետ դեռևս 54 թվականին, ավարտելով Երևանի Գեղարվեստական ինստիտուտը, ես աճեմյանական, դու գուլակյանական, և այսօր շատ ուրախ եմ, որ դու գտնվում ես Երևանում, և այսօր մենք հանդիպելու ենք իրար հետ բեմում
operayın tatroni. Ես ուզում եմ օգտվել առիթից ու չնայած համարում եմ քեզ բավական լուրջ դերասան, բայց մեր ինստիտուտային ժամանակները անցել են հումորով եւ ես ուզում եմ մի երկու բան հիշել հենց այդ օրվանից։ Դու հիշում ես, մենք միասին խաղում էինք բասկետբոլ ինստիտուտի հավաքականում։ Հիմա ու մելասս կծիծաղեն հաշվի առնելով քո բոյը, քո ֆիզիկական տվյալներ, որ դու խաղացել ես բասկետբոլ, բայց խաղում էիր, վատ չէիր խաղում, եւ ես ուզում եմ կապված դրա հետ հիշեցնել քեզ մի դեպք։ Հիշում ես, մենք եկել էինք Մոսկվա Ալբերտ Կարակյանի հետ, իմ ընկերներից եւ քո ընկերոջ նկարիչ Կարակյանի հետ, եւ որոշեցինք գալ, այն ժամանակ դու Լենինյան կոմսոմոլի թատրոնում էիր, ուզեցին գալ նայել, հիմա չեմ հիշում ինչ ներկայացում էր, զանգահարեցի քեզ նախորոք, պայմանավորվեցինք եւ եկանք։ Եկանք թատրոն եւ ինչպես ընդունված է, վերջում ուզեցինք հանդիպել քեզ հետ։ Ուրեմն դռնապահին ասացինք, որ մենք ներքևում սպասում ենք, խնդրում ենք Արմեն Բարիսովիչին ասել, որ մենք այստեղ ենք։ Դու դուրս եկար, քեզ համարում էին բավական լուրջ դերասան այդ թատրոնում, դուրս եկալ եւ մեզ տեսնելուց հետո անմիջապես բասկետբոլային շարժում ասեցիր, արեցիր, վերցրեցիր իբր թե գնդակը ու ասեցիր, այսինքն գցում ես զամբյուղի մեջ գնդակը, այդ դռնապահը ձեր լուրջ նայեց քո դեմքին, մտածելով հավանաբար մենք Արմեն Բարիսովիչին լուրջ դերասան ենք կարծում, ես ինչ եղավ նրա հետ, չիմանալով, երևի հետո կռահելով, որ ուղղակի դու հանդիպել էիր քո ինստիտուտային ընկերներից երկուսի հետ այդ պահին։ Մեր առաջին և վերջին միատեղ հանդիպումը եղել է Անրի Թրուհայայի «Սգավոր ձյունը» ֆիլմում, որ հաճելի հիշողություններ են արթնացնում իմ մեջ, հիշելով այդ ֆիլմի նկարահանումները Լենինգրադում։ Հիմա ես ուզում եմ մի հարց տալ քեզ, երբ կլինի այն երջանիկ պահը, երբ դու գաս Երևան ոչ միայն քո 60-ամյակը նշելու համար, այլ կոնկրետ ստեղծագործական կյանքով ապրելու քո ինստիտուտային, քո երիտասարդ կոլեգաների հետ, և ես էգոիստաբար ասեմ, նաև ինձ հետ միասին ինչ-որ ներկայացման մեջ միասին խաղալու կամ քո բեմադրությամբ ես զբաղված լինեմ որևէ ներկայացման մեջ։ Ահա իմ հարցը, Արմեն ջան։ Я единственное могу сказать, что если такая счастливая возможность возникнет, то с моей стороны это только встретит радушие, радость. Շատ հաճելի է քո ներկայությունը մեզ մոտ։ Այս մի քանի տարիների ընթացքում շատ բան է փոխվել և հենց այդ նկատառումով էլ կուզենայի, որ մի երկու խոսք քեզ հետ փոխանակեմ ու իմանանք նաև քո կարծիքը։ Ուզում եմ ասել, որ մենք երկուսս էլ եղել ենք մեր Երևանի Թատերական ինստիտուտի լավագույն պրոֆեսոր Պոլեժայևներ, ես կարծեմ դու այդ մասին չգիտես, քեզանից մի քանի տարի առաջ այդ դերը ես եմ կատարել և ասում են, որ շատ հաջող է եղել, և հետո ուրեմն մեր հանդիպումը արդեն մեզ շատ սիրելի ընդհանուր ընկերոջ Ներսես Հովհաննիսյանի ֆիլմերում, անկեղծ ասած առաջի ֆիլմում, որ նկարահանվեցինք միասին,
շատ հետարքիր էր, շատ լավ էր, բայց ես քեզ որպես հայ մարդու առավել ևս լավ ճանաչեցի, առավել լավ ճանաչեցի երկրորդ ֆիլմի ժամանակ։ Խոհարարները եկել են մրցույթի։ Ես հիշում եմ բնակարանում տեսարանը, երբ բնակարանում ինչ որ հետաքննում էինք, թե ինչ որ աղջիկը փախել էր, տղան փախել էր եւ այլն։ Այդ տեսարանում մանավանդ որ ներսեսը մեզ միշտ իմպրովիզի համապատրաստից դրակատարման հնարավորություն էր տալիս, այդ տեսարանում ուրեմն ինչ որ տեղ հոգուտ հասավ եւ թեև ամբողջ տեքստը մենք խաղում էինք ռուսերենով, որտեղ ռուս խաղանկերների հետ էինք շփվում տեսարանի մեջ, հանկարծ պորտկացիր եւ հայերենով ասացիր, Երվանդ հերիք է, հորը տասում մեռնին։ Շատ հայերեն արտահայտություն է, շատ, եւ համոզվեցի, որ դու քու հոգու ամբողջ կերտվածքով իսկապես շատ հայ մարդ ես։ Հիմա կուզենայի մի հարց տալ հենց այս նախաբանից ելնելով։ Ինձ համար շատ հետաքրքիր էր իմանալ, թե դու ինչպիսին ես տեսնում քո հետակա կապը մեր մշակույթի հետ, որովհետև այս տարիների փոփոխությունները շատ զգալի բան են բերում իրենց հետ, առավել ևս զգալի է լինելու դա մոտակա տարիներին։ Ինչպիսին ես տեսնում քո այդ կապը, և արդյոք չէիր ցանկանա որևէ կերպ, որևէ ստեղծագործությամբ անդրադառնալ մեր հայաստանյան այս օրերին, ավելի ճիշտ անցյալ, մոտիկ անցյալ օրերին, մեր այն ծանր դեպքերին, Ղարաբաղյան պատերազմին? Ես կարծում եմ, անհամեստ չկարծեք, որ անհամեստ եմ, ես կարծում եմ, որ այդ կապը երբեք չի կտրվում, չի կտրվի, չի կարող կտրվել, որովհետև դա իմ արյան մեջ է, չէ՞, ես հայ եմ, ուզում եմ, չեմ ուզում, ամաչում եմ դրանից կամ հպարտանում եմ դրանով, դա բանա էլի, եթե ասենք իզոբլիստի գլավի, իսկ реально я. Поэтому я думаю, что никаких не может быть даже. Да другое дело, что это не может, не должно и не может становиться, как сказать, предметом спекуляции или предметом демонстрации этого. Это совсем не так. Я просто думаю, что без этого ничего не может быть. Без этого не может быть ничего. Что касается конкретного там, как сейчас говорят, какого-то конкретного проекта, то если это будет, то оно может быть, оно должно быть, оно может и не быть. Лишь бы это было обоюдное желание, лишь бы это была необходимость, лишь бы мы не ради так, чтобы вот вроде мы что-то делаем, отмечая вот этот, значит, вот эту проблему, что значит в Ереване сыграть. Тут, я думаю, тут вообще нет проблем. Я знаю одно, в этом деле нужен человек с хорошей головой, вот и все. Очень хорошо. Это передовая идея. Очень, очень передовая. Սիրելիս, ուրախ եմ, որ դու գալիս ես Հայաստան, շատ ուրախ եմ, ես ուզում եմ մի շատ կարևոր բան ընդգծել, որ համեն դեպս կարոտը
ностальгия ниш песасмунес психоск. Кес чи хехтум. Ев ту ништел ժամանակի զարգերակը զգալով քեզ թարմացնում ես, քեզ գեղեցկացնում ես որպես արտիստ եւ կարողանում ես շարունակել ստեղծագործել։ Դու արդեն թատրոնն ես, շնորհավորում եմ քեզ։ Դա Աստված, որ այդ թատրոնն էլ քեզ նման ստեղծագործական հոյակապ հաղթանակներ տանի։ Ես երբեմն երբեմն հիշում եմ մեր երիտասարդությունը եւ երբեք չեմ ափսոսում, որ մենք ինչ որ տանջվել ենք, ինչ որ պայքարի մեջ ենք եղել, հաղթել ենք, չենք պարտվել, ես կարող եմ պարտորեն ասել, մեր խիղճը չենք ծախել, դա շատ է վերաբերվում քեզ։ Հիմա արդեն 5-րդ տարին է, մենք քեզ հետ միասին հերվից հերու երազում ենք վերջ-վերջով իրականացնել այն սցենարի նկարահանումը, որը թևիս տակ դրած արդեն 5-րդ տարինա ման եմ գալիս։ Գուցե կհաջողվի, մեզ գուցե չի հաջողվի, բայց ես քեզ շատ եմ ուզում, որ ասակն առած արդեն տարիքն առած ծրագործողներ մարդիկ կարողանան գոնե ոչ թե կարապի երկի մասին է խոսքը, ոչ, այլ իրոք իրենց հերթական գործը անեն, հերթական սցենարը իրականացնեն։ Արմեն սիրելիս, մի հարց ունեմ քեզ, դու երջանիկ ես։ Երևի երջանիկ եմ, միշտ մարդ իր մասին գուցե ավելի շատ է մտածում, քան թե ինքը կա, ավելի մեծ իլյուզիաներով է ապրում մարդ, բայց ինձ թվում է, ես արդեն այն հասակում եմ, որ կարող եմ դրանից ազատվել և ասել, որ երջանիկ եմ, երջանիկ եմ, դա մեծ հասկացողություն է, դժվար, բարդ, երկար հասկացողությունը, երջանկությունը, կա դենց определение есть такое, тяжкий путь познания. Вот в этом предложении все три слова очень важные: и тяжкий, и путь, и познание. Что если одно из этих слов отсутствует, тогда это не имеет смысла. Ուրեմն եթե այսպես վերաբերվենք, երևի երջանիկ եմ։ Համար մի բերան ասե, բռնի, բռնի, գեղում տղամար չի մնացե, մենակ ես ու դու էր։ Շատ հաճելի անակնկալ իմ սիրելի բարեկամինի ժամանակակցին եւ կասեի գործընկերոջս, այո, գործընկերոջս, որտեղ մենք միասին նկարվեցինք Բարև ես են ֆիլմում, որը դարբնոց կարելի է համարել շատերի համար եւ նորամուտի կարելի ասել
հնարավորություն, որտեղ այդ ֆիլմից սկսվեց, եթե ճիշտ խոսենք, Արմեն Ջիգարխանյան դերասանը, այդ ֆիլմից ճանաչվեց Մարգարիտա Ձերիխովան, այդ ֆիլմում լիարժեք իրեն դրսևորեց Ռոլան Բիկովը, եւ երևի համեստություն չլինի ասել, որ դա էլ իմ առաջին մեծ ֆիլմն էր, երևի Դովլաթյանի համար էլ սա որոշակի առաջին մեծ ֆիլմն էր, ես համագործակից էինք, որովհետև մենք աշխատում էինք եւ նկարահանվեցինք նույն ֆիլմում եւ ամենաուժեղ դերը իմն էր, որովհետեւ ես էի խոսում ջրածնային ռումբի մասին, իսկ դրանից ուժեղ զենք չկա, իսկ Արմենն ուղղակի գլխավոր դերն էր խաղում եւ նա ինձ չխանգարեց իմ դերը խաղալու այդ ֆիլմում, դրա համար էլ նրան շնորհակալություն։ Թանկագին բարեկամս, իմ ժամանակակիցս, իմ սիրելի Արմեն, հիշում ես, երբ որ մենք նստած էինք ցենտրալնայ հյուրանոցի մի սենյակում, և բանավեճ էր գնում գործիքավորման և ձայնագրման հնարավորությունների և առանձնահատկությունների մասին, մենք զրուցում էինք Էդուարդ Վանունցի հետ, հնչյունային ռեժիսորն էր ֆիլմի, և խոսք գնում էր այն մասին, թե դասական գործիքավորման կրկնօրինակումների հետևանքով ինչպիսի հնչողություն, մենք չէինք գալիս ընդհանուր եզրակացության, և ես որպես իմ կողմնակցի և գիտուն մարդու դիմեցի և ասեցի, Արմեն ջան, իսկ ինչ կարծիքի ես դու, նա ասեց, ոչ մի դեպքում, և այնքան կտրականապես, այնքան համոզիչ, որ ես սկսեցի կասկածել իմ կոնսերվատորիայի ստացած գիտելիքների վրա։ Հետո պարզվեց, որ Արմեն Ջիգարխանյանի համար մեր այդ զրույցը նույնն էր, ինչ որ չինական այբուբենը ինձ համար, որտեղ նա բոլորովին տեղյակ չէր մեր խոսած նյութին, բայց շնորհիվ նրա, որ նա իսկապես տաղանդավոր դերասան և շնորհիվ Ստանիսլավսկու սիստեմի, նա այնպես համոզիչ այդ բանն ասեց, որ ես հասկացա, որ գործ ունենք իսկապես մեծ դերասանի հետ։ Դրանից հետո Արմեն ջան, դու նկարվել ես շատ ֆիլմերում, դու նույնիսկ երգել ես ֆիլմերում, դրա համար ուզում եմ քեզ մի հարց տամ, դու վերջապես պարզեցիր, թե դո մաժորը քանի նշան ունի։ Մի անգամից ասեմ, որ ես բոլորը կատակ եմ, և դու էլ շատ լավ գիտես, որ դո մաժորը ոչ մի նշան չունի, իսկ ֆիլմերում էլ երգելուց առաջ դու միշտ ասել ես, որ դու բոլորովին ոչ ձայն ունես, ոչ լսողություն, բայց այնպես ես երգում, որ քո կատարած երգերը դառնում են տարածված և սիրված։ Ես ցանկանում եմ, որ երկրորդ 60-ամյակիդ ես նույնպես քո թիկունքին կանգնած լինեմ և բավականություն ստանամ քո ժպիտը տեսնելով։ Ինքը պատասխանեց իր հարցին։ Իսկ դուք ինչ կպատասխանեք։ Չգիտեմ, մինչև այլ չգիտեմ։ Հիմա իմացա, որ ոչ մի նշան չունի։ Но что мне чины или звания? Гораздо важнее призвание. Արմեն Ջիգարխանյանին բոլորն էին սպասում Երևանում, և յուրաքանչյուրը ցանկություն ուներ ողջունելու և շնորհավորելու նրան։ Ինքը դեռ շատ անելիքներ ունի, քանի որ շատ պրետենցիոզ դերասան է, և ես իրան կմաղթեմ, որ իր ամենացանկացած դերերից մեկը խաղա մոտ ժամանակներում։ Տաղանդավոր և խորիմաստ դերասան է, բարեմաղթում եմ երկար երջանիկ կյանք և ամենակարևորը ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Այս կանը, բարև Արմեն։ Մեծ ուրախություն է հայ ժողովրդի համար, մեր արվեստի համար, մեր մշակույթի համար տոնել այդ 60-ամյակ Արմենի հիվանդությունը դիրել և լավ շնորհավորները հետագա գործունեության և առողջության։ Պարոն Ջիգարխանյան, ես շատ ուրախ եմ ձեզ ողջունելու, որպես առաջինը լավ մարդ, երկրորդն է գյումրեցի խաղցած դերասան։ Հերի հա, հինք հոքով վեց երկենք երկում, 100 հոքով մի երկ պիտի երկենք, որ օճոր կկանդվի։ Thank you.
մի քանի հարց մենք ունենք ձեզ տալու։ Այդ երեխա ժամանակ դուք երազել եք որևէ մի այլ մասնագիտության մասին։ Դուք դարել եք դերասան, ճանաչված դերասան, իսկ որևէ այլ մասնագիտության մասին երազել եք։ Որքան ես եմ հիշում, ոչ, չեմ երազել։ Չնայած մամաս պատմում էր, որ մինչև շատ կարճ ժամանակ ուզում էի վարորդ լինել, շոֆեր։ Իսկ նենց, որ ասեմ, որ մեծ կամ կոնկրետ ինչ-որ բան չէ, միշտ դերասան։ Երևի դժվար է դենց այդպես ասեմ, որ միշտ ուզում էի դերասան լինել, դա շատ երկար, այդ միտքը երկար է հղիանում, հետո ծնվում, դա դժվար բան է, ես կարծում եմ, որ չեք համարի ինձ կոկետ մարդ, բայց ես մինչև հիմա էլ ես դերասան ասկ պրոֆեսիայի մասին շատ հարցերում եմ ինձ, Աստծուն, բնությանը, սա ինչ պրոֆեսիա է, սա դերասանությունը դա ինչ է, ինչ բան է, դա ինչ պահանջ է, եթե լուրջ վերաբերվել, դա ինչ պահանջ է, ինչու է մարդ ուզում դուրս գալ դեմ, որտև это не очень нормальное состояние, если говорить об этом честно. Понимаете, вот я сегодня вечером буду играть Беккета. Это вонцор, вонцор барцанас улиш молорак. Это данч, русский лавхозкунен, зуд. Данч зуда. Ничего, марту зум, բենդուզգա, նկարվի, կրքեր ապրի, կործնի, սիրահարվի, եք ես բնությունը տվելա կյանքում զբաղվի դրանով, ինչ ես դու ամեն անգամ ուզում ինչ-որ նոր զգացմունքներ, դա ինչ բանը, որովհետև մենք ոնց ենք կյանքում հարգում ենք, չէ մարդում, որ ասում ենք այ դես ինչ-որ բան տեղի ունեցավ կյանքում, բայց ինչ լավ կարողացավ դուրս գալ դրա մեջից և ինչ տղամարդավար, տղամարդավարի, իսկ իմ պրոֆեսիան ես տիրաժիրու է հետ, չէ, ոտև ես եք, որ բեմի վրա մի բան կործնում եմ, ես անպայման մեջիցս հանում եմ ահված ինչ-որ բաներ, որը ես который я пережил, когда в жизни терял. Այսինքն յուրաքանչյուր ներկայացում, յուրաքանչյուր ֆիլմ դա առանձին մի կյանք է դերասանի համար, եւ բարի է։ Կյանք է եւ բավական, եթե անկեղծ ասել, բավական անհասկանալի եւ բավական աննորմալ, եթե դուք ունեք ճիշտ իմ կարծիքն իմանալ։ Անեն, բա с точки зрения обывателя, с точки зрения նորմալ կյանք, բայց մարդ ցանկություն ունի ավելին, ես միշտ հիշում եմ Տիգրան Պետրոսյանի խոսքերը, երբ մի անգամ ասեց Տիգրանը, որ ասում է, գիտես, ես երբ որ երկար չեմ խաղում շախմատ, գլխացավեր եմ ունենում, ուրեմն սա ինչ-որ բիոլոգիայի հետ կապված բան, սա ինչ-որ բանա, որ մարդ մեկը գժվում է, դուրս է գալիս բեմ և այլն։ Իսկ ինչ եք կարծում, եթե դերասանը չնկարը անվի ֆիլմերում, չերևայ հեռուստատեսության խաղը միայն թատրոնում, նա կարող է դառնալ աստղ, նա կարող է ճանաչվել։ Եթե դուք պոպուլյարնոսթ հասկացողությունը կարող է չդառնա, այդքան մարդ չճանաչի, բայց պրոֆեսիայում իր գործում շատ դերասաններ կան, որոնք բազմաթիվ նկարներ են նկարվել և ճանաչված են, բայց դերասան չէ, պրոֆեսիա չի դա, դա չի գիտեմ, էլ այ ես ասում եմ պրոֆեսիա բան, դա ինչ-որ условное определение։ Իսկ ինչպես եք վերաբերում հեռուստատեսության ընդհանրապես, դուք ընդհանրապես քիչ եք երևում կենտրոնական հեռուստատեսության, առանձին հաղորդումներ են լինում, բայց հեռուստաներկայացումներում քիչ եք նկարահանում, ի՞նչն է պատճառը։
Вы знаете, я думаю, что телевидение еще это непонятно, что такое. Это, то есть касательно к искусству. Информационно, так сказать, и так далее, и так далее. Это все и телевидение имеет и выполняет эту функцию. Но искусство в телевидении, вот это для меня пока вещь непонятная. Энвор Херустатусян Чуцендали кинонакарнер да коруста. Коруста. Энчо неркайцуннерен хагум да инча. Թատերական ներկայացման տիրաժիրование, որ թատրոնի դահլիճում 1200 կամ 1000 հոգի է նստած կամ 600 հոգի է նստած, իսկ այստեղ ինձ համար տելևիդինին շատ անհասկանալի բան է մինչև օրս, ասեմ ինչու, որտև արվեստում վսկուստվի очень важна обратная связь. То есть искусство держится, кроме своих законов, еще на законах восприятия. Бема, ленценаре бема, энканбарцюльтюна, вор мартенец и нестатин, вот его ресенцены артен анхармара, артен чи анкави. Времен, это аменинч шат матацвацбана. Это эти взаимоотношения. Херустатюсюн чкает бана. Если... Դուք չեք ընդունում ներողություն ընդհատեցնել, դուք չեք ընդունում հեռուստատեսությունը ինչ-որ տեղ, բայց նկարահանվել եք գովազդային հոլովակներում, ինչպես եք վերաբերվում դրան։ Ես չեմ, ճիշտ չեք ասում, չեմ ընդունում, ես ասում եմ, որ արվեստը հեռուստատեսության մեջ, հլա չեմ հասկանում ինչ բանը, որտև ես որ նկարվում եմ, ես չգիտեմ, որ դա հեռուստատեսական, հեռուստատեսային նկար է, թե գեղարվեստական։ Ինձ համար ոչ մի տարբերություն չկա դերասանի, իմ նույն օրենքներնա, ես նույն կյանքն եմ ապրում հեռուստատեսական, ես չգիտեմ, это телевизионный фильм, я говорю вам честно, я не знаю разницы, я актер, там, наверное, есть свои тоже правила, законы, но я опять повторяю, в чем сложность? Закон восприятия. Мы с вами сидим. Че соборность? Инч бана. Мец бана. Че соборность? Вор Марти Хавакву мясы. Иисус Христос и амена мец бана открытие это. Соборность. Мэнк татрону настацен кирар кухк. Мэнк ампайман ирар заражаем друг друга. Это дух. Մենք նայում ենք բեմ, եթե դուք թաշկինակը հանում եք ու արդյունքներ եք սրբում կամ հազում եք, դա ինձ վրա անդրադառնում է, ոնց անդրադառնում հազարավոր տեսք ունի, հեռուստատեսությունը չունի этот элемент восприятия пропущен. Я вчера сидел смотрел футбол, մենակ ֆուտբոլ նայելը դա հանցագործություն է, որովհետև ստադիոնում մենք դառնում ենք ընկերներ, թշնամիներ եւ այլն եւ այլն։ Ես հիշում եմ ձեզ Արարատի խաղի ժամանակ։ Ուրեմն այս բանը արվեստ, ես էլ եմ կրկնում, արվեստը հեռուստատեսության մեջ, ինձ համար դա անհասկանալի է, դա ինչ ձև ունի։ Իսկ գովազդային հոլովակներին այն ամենալիվ ինչպես եք վերաբերվում, դուք նկարահանվել եք այդ հոլովակներում։ Շատ լավ, երբ որ նկարվում եմ, դա… Որպես եկամուտ, թե որպես արվեստ։ Որպես արվեստ, առաջի պայմանը, դա ես անգամ նկարվել եմ ռեկլամներ, երկու երկ ռեկլամների մասին է, ես նկարվել եմ եւ եկամուտը ինձ համար 10-րդ հարցը չի, երկրորդ կամ երրորդ հարցն է, բայց անգամ այդ դեպքում ես աշխատել եմ, я пытался, чтобы это всё равно было то, чем я занимаюсь. И когда я понял, что я это не умею, я не умею
в 30 секунд рассказать судьбу, я тогда отказался от этого при всех привлекательностей до сих пор. Но я понял, что это я не умею, потому что для меня в искусстве самое интересное – процесс. Как человек вот здесь родился, а здесь стал убийцей. Или родился, стал Сократом. Вот этот путь самый интересный. А, оказывается, это в рекламе не нужно. Или не нужно. Тогда я понял, что я слаб в этом деле, я не должен этим заниматься. Ես գիտեմ ինձ ասել են, որ երբ որ դուք տեղյակ եք, որ Մոսկվայում ձեր ներկայացման ժամանակ դահլիճում կա գոնե մի հայ, եթե դուք դրա մասին գիտեք, անպայման ներկայացման ժամանակ դուք գոնե ինչ-որ մի արտահայտություն հայերեն բեմից թողնում եք, ճիշտ է դա? Երևի երկու դեպք եղել է, բայց դա նենց սիստեմա չի էլի, չէ, եթե դրանով զբաղվելու ժամանակ էլ չի լինում, եթե դա լուրջ ներկայացում է, երբ որ դու այսօր եթե հրավիրում եմ ձեզ Բեկետը նայեք, Բեկետի ժամանակ էմոցիա չկա, ժամանակ չկա դրանով զբաղվելը. Արում Գարեսիչ, դուք ճոխություն սիրում եք ընդհանրապես կյանքում? Ճոխություն չէ, չեմ սիրում, ոչ չեմ սիրում. Ես սիրում եմ հարմար, իմ, եթե կարելի ասել, պրինցիպը, որովհետև պրինցիպն էլ նենց դժվար բանը, ամեն օր կարող է պրինցիպը փոխվի. Ես Երևանում մի պրինցիպ ունեմ, որովհետև ստեղի արևը ավելի տաք է, քան ստեղ չեմ Չիտայում, որտեղ հյուրախաղեր էի գնացել. Այս պրինցիպները, ոնց որ ասում են, պատվիժնը է վեշ, էլի պրինցիպի գերի չի կարի դելի դաղան, բայց ճոխություն չէ, չեմ սիրում. Որովհետև մի քիչ բանա, դրանով արդեն շատ է մարդ զբաղում, ես հարմար, սկսած հագուստից, կրեսլոյից, որտեղ նստած եմ, ինձ համար տարիների ընթացքում դա դարել է գլխավորը, որ հարմար լինի, հարմար, այդ դեպքում մարդ լավ ասկում իրան։ Հետևյալ իմ հարցը իհարկե կարողեցի ծավալել ես համար լինել, բայց այսօր ընդունված է, որ աստղերը, իսկ դուք աստղ եք, ունեն թիկնապահներ, դուք ունեք դրա կարիքը։ Ոչ, իսկ ինչ է վերաբերում դրա ընդհանրապես։ Չգիտեմ, ես я за себя могу говорить, как кто к этому относится, не знаю. Ես մինչև օրս, ուրեմն Бог был милостив ко мне, դրա կարիքը չեմ ունեցել թիկնապահների, իսկ թե չգիտեմ, դարձ չգիտեմ ինչ դեպքում պետք է թիկնապահ։ Իսկ Մոսկվայում, երբ որ դուրս եք գալիս փողոց ձեր ավտոմեքենայով, ինչպես են ձեզ վերաբերվում միլիցիայի աշխատողները, պետ ավտոմեքենայով? Լավ, լավ, ոչ, ես նրանց, я им не даю повода. Правда, я не даю повода. Ես ոչ միայն մեքենայով, ես քաղաքային տրանսպորտով եմ շրջում Մոսկվայում, նորմալ, մեկը ծիծաղում է, մեկը մյուսը ժպտում է, մեկը մոտենում է, բան է խնդրում, մեկը գալիս է գրկում է, ինչ է, բան ամեն ինչ, նա մտնում է իմ պրոֆեսիայի մեջ, ես այդ գիտեմ և դրան վերաբերվում եմ նորմալ, դա իմ պրոֆեսիայի ատրիբուտներից մեկն է։ Կա այսպեսի հասկացություն Մելնեի օպերա, որ այսօր շատ մոդա եք է, ձեզ չեն առաջարկում նկարահանվել նման ֆիլմերում կամ գոնե թարգմանել այդ ֆիլմերը? Ոչ, թարգմանել չեն առաջարկում, իսկ նկարվել էլ, կարծես թե չէ, չեն, երևի պատճառով ինչի մասին մենք ձեզ հետ խոսում ենք, դա այդ Մելնեի օպերաները իր դերասանները պետք է ունենա, ինչպես ռեկլամը, ինչպես այդ Մելնեի օպերաները, այնց знаковая, са ват աղջիկա, са լավ աղջիկա, са լավ տղա է, са տատանվող է, ես պետի չտանջվեմ, ես չգիտեմ, հասնում եմ իմ արվեստում դրանով թե ոչ, բայց ես սիրում եմ անհանգստացնող արվեստ, երբ որ
արվեստը ինձ անհանգստացնում է։ Ես սկսում եմ մտածել, ով է սրանցից որն է իրավացի։ Ուտեմ, եթե ինձ մի անգամից ասում որ սա լավն է, սա վատն է, ես 5 րոպեից հետո ոչ մի հետաքրություն չունեմ արդեն։ Արդեն պարզեցի, տեսա ու արդեն շուռ եմ գալի դնում եմ։ Բայց դա տենց է, այդ նույն օպերաները ես տեսել եմ домохозяйки в Америке, в Европе, это смотрят на кухне. Висит телевизор, они же там что-то готовят. Они, эти мыльные оперы тоже очень мастерски сделаны. Дур, тасинг, ксаропев, дурсгаз, нерсгаз, очень ческорцами. Гаскана синчатэ, вот вата ватна, лава лавна. Загадок нет. Նույնիսկ պաստերի եթե չես կարող, այո, հասկանաս ամեն ինչ էլեմենտար սյուժետը իրանք այդ դրամասիներ են մտածում, որ կրկնում են։ Իսկ ես ասում եմ, որ ես սիրում եմ և որպես հանդիսատես, երբ որպես մասնագից անհանգստացնող արվեստը, դա շատ կարևոր, ըստ իս շատ կարևոր բան է, երբ որ արվեստը իմ առաջ հարցեր է դնում։ Իսկ կա մի դեր, որը երազել եք խաղալ և առ այսօր դեռ չեք խաղացել։ Կոնկրետ չկա այդպես դեր, որովհետև ես շատ լավ դերեր եմ խաղացել և համոզված եմ, որ եթե ես, ну, խոսքի օրինակ, չկարծեք, որ դա զայավկա է, ես օրինակ ուզում եմ արքալիր խաղամ, եթե ուզում եմ, եթե այդ, քանի որ այդ խոսքը օգտագործեցինք մենք, զուտ հասկացությունը, եթե զուտը կա լիրիկապակցությամբ, ես ուրիշ դերերում այդ խաղամ։ Այնպես որ այդպես կոնկրետ դեր չկա, որ ասեմ, որ ես կոնկրետ դերը, էլի ուրիշ բան կա, որովհետև եթե կոնկրետ դերի մասին է խոսքը, ну, ասենք, նույն լիրը, չէ, ով իսկ Կորդելյանովա, իսկ Շուտեովա, իսկ ովա են մարդը, որի հետ պետի այդ դաժնի ռադիտ, մինց աբստրակտ, որև կարող է գամի մարդ, ռեժիսոր, ռեժիսորը, և բոլորովին փոխի իմ հասկացողությունները կամ փոխի ուղին, չէ, մենք որոշեցինք, որ ես ամենահետաքրքիր ես ճանապարհնա, որ անցնում է հերոս։ Ուրեմն ես կարող եմ կարծել, որ այսպես պիտի գնալ, իսկ նա կասի, որ չէ, այսպես ավելի լավ է։ Իսկ դա չէ պատճառը, այնց որ դուք ստեղծեցիք ձեր սեփական թատրոնը։ Ոչ, պատճառը շատ էլեմենտար, պրիմիտիվ է։ Ես կուրս ունեի կինոինստիտուտում, ես 95 թվականին ես այս կուրս ավարտեցին իմ երեխեքը ու մնացին փողոցում, բոլորովին, բարիզ բուն իմաստով մնացին փողոցում, և որովհետև նրանց մեջ կան, ինչպես ես եմ կարծում, շնորհալի մարդիկ, որոնք պետք է անցնեն այդ ճանապարհը և պարզվեն։ Արմեն Կարպիչ Գուլակյան ասում էր, որ դերասանի մասին կարելի խոսել լուրջ 30-35 տարիքից հետո, երբ որ անցնում է երիտասարդության համայնքը, որը, բայց անցնում է ցավոք սրտի, և պարզվում է, որ 5 օր առաջ սա շատ համայիչ և շատ հետաքրքիր, հետո մեծացավ, փոխվեց ֆիզիոլոգիայում, մեծ փոփոխություններ կատարվեցին, դա արտահայտվեց դեմքի վրա, և պարզվում է, որ դերասան չի, և այլ և այլ։ Եվ վերջին հարցը, այո, ինչում է կայանում ձեր ժպիտի ֆենոմենը։ Ես նայել եմ հաղորդում TV Plus-ը, կենտրոնական հեռուստատեսությամբ, այնտեղ նույնիսկ ասացին, որ ձեր տանը նույնիսկ կատուն է ժպտում, ֆիլը, և ունիշ այդ յանալի ժպիտ, ինչում է կայանում, ինչում է այդ ֆենոմենը։ Չգիտեմ, ոնց ինչ պատասխանը, ինչ պատասխանը, որ սուտ չլինի, չգիտեմ, ես ուրիշ բան կարող եմ ասեմ ձեզ անկեղծ, որ ես դրա մասին չեմ մտածում ու չեմ ուզում մտածել, որովհետև ես կդառնամ իմ ժպիտի գերին։
Եվ սկսեմ աստված ոչանի, դա դարձնեմ սպեկուլյացիայի ինչ-որ բան, ժպտամ եւ այլն։ Դա չէ, դա դրա մասին չպիտի, ես չպիտի մտածեմ, չպիտի իմանամ, ես պիտի ապրեմ, ես պիտի պետք է այս կյանքը ապրեմ, բեմի վրա 10 րոպե, 50 րոպե, մի ժամ ու կես, 26 սերիա, պիտի այս կյանքը ապրեմ, ինչ մարդա, ինչ ա ուտում, ոնց ա քնում, ինչի մասին ա մտածում, ոնց ա, ինչ տարբերություն կա հակնված ժամանակ և մերկ ժամանակ, ինչն ա փոխվում ես մարդու մեջ, ինչքանով այդ մարդը նատուրալն է, որդև մեկ անգամ, քանի որ վերջացնում ենք, ես մի զարմանալի դեպքի մի ուչասնիկոմ անաբլու դատիրեմ, Վիլյամ Սարոյանն էր եկել Հայաստան, դենք երիտասարդ էինք, հետևից ման էինք գալի, նայում էինք, ես հիմա հիշում եմ, որ այն ժամանակ 50 տարեկան էր Սարոյանը, 50 տարեկան, ինձնից ջահել էր, բայց հանճար։ Վիլյամ Սարոյանը պետք է հեռուստատեսության ելույթ ունենալ, կարծեմ դա բլ պրիմո էֆիր, и до этого там стояли в курилке и разговаривали человек, который вел передачу, и Сароян, и этот человек, который вел передачу, да, разговор, Хуменни Чехравилен, асец искать жаманак на Карелейн «Мое сердце в горах». Варпет на Элек, Азазай на Элек. Ինչպես, ներկու խոսքով ասել, չեր հավանե։ Հետո ասեցին, որ համեցեք ստուդիա։ Եկան ստուդիա, նստեցին, միացան միկրոֆոնները, բան, եւ հայերենի հարյուրն էր, հյուրն այսօր ֆրանսերեն, ու սկսեց խոսակցություն։ Ու երրորդ թե չորրորդ հարցը, ես վարորդ ասեց, որ մենք գիտենք, որ դու բոլորը գիտեք, որ նկարվել եմ իմ սիրտը լեռներում է ֆիլմը, դուք տեսել եք Վարպետ։ Ասեց այո։ Ինչ կարծիք ունեք այդ նկարի մասին։ Սարոյանն ասեց, ես քեզ նոր ասացի։ Հա, զարմանալի, զարմանալի բանը, չի կարելի երկու կյանքով ապրել, ընդեղ ու էստեղ, հարցը կարելի ա տալ։ Չէ, հարցը կա, որ մենք այն օր խոսում էինք, ես ուզում եմ, որ հերդիտողները եւ այլն, բայց դու ոնց որ նոր հարց ես տալի, կարծես այն մեր կյանքը չէր, ես ա մեր կյանքը, շատ կարևոր բան ա, ես սա դժվար բան է, շատ դժվար, որովհետև ամեն անգամ ամենամեծ ստուգումը տեղի պետք ունենա, եթե դու մի ֆրազ ես ասում բեմից, ես նկատի ունեմ կամ կինոյում, եթե դու ասում ես ես քեզ սիրում եմ մի պերսոնաժ, ամեն անգամ այդ ֆրազը ասելուց դու պետք է ստեղից բերես այդ ֆրազը, չի կարելի մենակ ասել, իսկ դա դժվար բան ա, եթե ես ներկայություններ ունեմ, որը խաղացել եմ 700 անգամ, 25 տարի մենք խաղում էինք տրամվայ ժլանը, Տենես Յուլիամսի զարմանալի դրամատուրգ, այո, ուրեմն այդ 700 անգամ, դա շատ, Նիմալյայը, որը խաղում է Բլանշ, հիվանդանում, հիվանդանում, որ մենք բակլորներից հետո դուրս ենք գալի, հիվանդ կինա, հիվանդ հոգնած, սենց երեսը փոխված, սա դժվար բան է, բայց կարծում եմ, որ միակ ճանապարհն է արվեստում, եթե մարդ ուզում է դրանով զբաղվել, դա դժվար բան է, բայց ես պետք է պատմեմ, ես, այել եմ այսօր երեկոյան, ժամը 4-ին արդեն, այդ բեկետը ես ժամ ու կես պետք է ապրեմ այսօր,
յոթոր հինգ օր առաջ ես Մոսկվայում խաղացի, էդ գնաց վերջեցը։ Այսօր պետի, այսօր էդ ժամ ու կեսը ես մարդու կյանք ապրեմ։ Շնորհակալություն արում բարեցի ջևս մեկ անգամ, շնորհավորում եմ ձեզ ծննդյան օրվա կապակցությամբ և համոզված եղեք, որ մենք միշտ ուրախ ենք ձեզ տեսնելու Հայաստանում մեր համոզված։ Այո, կան իրոք ճշմարտություններ, որոնք անհերքելի են։ Այո, սիրելի Արմեն, դու պիտի ապրես, պիտի հավերժես, հավերժես որպես լավ մարդ, լավ հայ և լավ արվեստագետ։ Հավերժիր, որ մենք կրկին հանդիպենք, նայենք քո մշտաժպտուն դեմքին ու բարի աչքերին ու կրկին ասենք. Բարև, Արմեն, �